Իսկ քեզ դուր է գալիս, որ մարդիկ մեզ դիտարկում են ինչ որ դերերի վրա զուտ նրանից ելնելով, որ մենք ամուսիններ ենք ու հա դե լավ, իրանք կգան տենց Բարեբախտաբար ամուսիններ Վահան, կխաղան։ Ըստ ինձ դեռ նման դեպք չի եղել մեր կյանքում։ Իսկ կուզես մեզ առաջարկեն ամուսիններ խաղալ։ Չեմ կարող ասել, որ չէ, չեմ ուզի, հա, ինչի՞ չէ, բայց ավելի հետաքրքիր կլինի, որ մենք առանձին խաղանք։ Իսկ ես հստակ կարող եմ ասել, որ չէ։ Այնքը չի ուզում։ Չէ, որովհետև հա, էլ անելու բան չկա, ինչքան էլ ուզում ես դու դերասան եղի, միևնույնն է, դու ես ու դիմացինդ էլ քոնն է, մի քիչ չի ստացվում այդ ամեն ինչը սենց էկրանին հարմարացնել։ Ես իմ խոսքի տերն եմ մինչ օրս Վահանի առումով, Վահանը երբեք չի ունեցել, այո, երբեք չի ունեցել էլի նման խնդիր, թե TV պրոյեկտներ կլինեն, թե թատերական պրոյեկտներ կլինեն։ Ես միայն առաջին շարքում նստած ծափահարում եմ կամ էլ վերջերս հեռախոսով նկարում եմ, սենց հիացած ու դահլիճը փոխարենը նայ ոնց է Վահանը խաղում։ Այստեղ պտտվեցին ու նայեցին բոլորը ինձ, թե ես ինչ ռեակցիա եմ տալիս։ Ու ես սենց հիացած հեռախոսով նկարում եմ, Հա, հա։ Հա, հենց տենց։ Մոտավոր տենց։ Չէ, տենց չի եղել։ Թե եղել է։ Չի եղել։